Դուք եւս քայլերթին եք մասնակցում, չնայած գիտեմ, որ նաեւ մասնակցել եք հեղափոխության, այն ժամանակ էլ եղել եք Նիկոլ Փաշինյանի աջակիցներից։ Ինչ է փոխվել, ինչու եք փոշմանել։ Ոչ մի տենց լավ բան չի փոխվել, սա ասենք ավելի է վատացե, այն որ, հա, ճիշտ է, ես քայլեր եմ սկզբից Նիկոլի համար, այդքան ցույց ենք արել, բայց այսօրվա օրով սաղս փոշմանենք ու տինորից իրան, ասենք ասած, հետ ուղարկենք։ Հետ ուղարկենք իրանց հայրենիք, էլի։ Այդ է, ասենք իմ կյանքում կամ իմ մոտիկ մարդկանց կյանքը, վերա ասենք ուրիշ լավ բան չի փոփոխվի։ Սա միայն վատ ու ավելի վատացելը, լրի վատ է գնացը։ Այն ժամանակ հավատում եք, որ գալու է եւ ինչ որ բաներ փոխի։ Հա, դե այն ժամանակ ինքը լիքը լավ խոստումներ էր տալու, իրա խոստումներից, ասենք ոչ մեկն էլ ինքը չի կատարել լավ խոստում, ասենք ինքը որը որ կատարես, մենակ վատն արի։ Այն որ ինքը ասում է սենս տարվի, դա ավելի վատացրես դեպի վատ։ Այն որ այսօրվարով սա թանգացրել է։ Այն որ այսօրվարով չես կրում խոսքի հանգիստ քայլես կամ այսօրվարով չես կրում, ասենք այն վախտապես հանգիստ լինես։ Այն վախտապես հեշտ չի եղել։ Նաև նվիրված աջակից եք եղել, գիտեմ, որ ձեր մարմնի վրա տատու ունեք, ցույց կտաք։ Հա, տատու ունեմ։ Ինչու որոշեցիք նման քայլ անել այն ժամանակ։ Դե շատ էինք սիրում հարգում, այտենց որոշեցի որ անել, հետո ասենք փոշմանեցի, հետո իրա խոստումները որ չարեց, փոշմանեցի, հիմա էլ չկա էլ։ Ցույց կտաք։ Խնդրի չկա։ Տեսա։ Իր պատկերն է Փաշինյանի պատկերն է, այսինքն։ Հա, Փաշինյանի պատկերն է, պրոստո ասենց ոնցոր փոփոխենք, ուրիշ բան ենք քփում վրան։ Բրո, այսա որ ուշադի լինեք երևա դուխովը։ Ու իրա դիոլ ունենամ, մեկ վարկան էս ասենց ցույց տամ։ Երբ որոշեցիք իր պատկերը ջնջել ձեր մարմնից ու փոփոխել։ Մեկ տարի չանցավ, 8-9 ամիս հետո ես նկարը փոփոխրեմ լրիվ։ Ձեր նման շատ քաղաքացիներ կան, ովքեր հավատացել են, հիմա արդեն զղջում են, որ հավատացել են Փաշինյանին։ Իրենց ինչ խորհուրդ կտաք, ինչ կոչ ունեք իրենց։ Իրենց ժողովուրդ խորհուրդ կտամ, որ իմ նմաները, ովքեր որ փոշմաներ են, թող նորից հելնեն, նորից գան, միանան մեզ։ Այդ եմ ես խորհուրդ տալում, որպես ես որ փոշմաներ եմ, իրանց նման եղել ենք, իրար նման, իրար այդքան բան ենք արել, հիմա փոշմաներ եմ, հիմա ես այս մարդկանց կողը կայնացեմ, ճիշտ է, այն վաղ ինձ շատ են ասել մի արաբան, բայց չէ, հիմա փոշմաներ եմ, հիմա ես այս մարդկանց կողը կայնացեմ, ու ես եմ վստահ ասելու, որ ես իր ասածները ինքը պրոսես սուտ ասես, լրիվ սուտ, կոռուպցիա ավելացրեց, ամեն ինչն ինքը ավելացրեց, այն որ լրիվ վատացրեց, այսա իր առաջվա պատկերը։ Այսպես թեքեք, որպես տեսախցիկը ֆիքսի։ Ձեզ հիմա մեղավոր զգում եք, որ ժամանակին իր կողքին քայլել եք։ Այո, մեղավոր այնքանով եմ զգում, որ խոսքի ես իր համար արմավիրի մարզում ցույց եմ արել այդքան, ու մեղավոր եմ այդքանով, որ ես իր համար պիտի չանեի, բայց արեց, ես այդքանով եմ մեղավոր, բայց հիմա ես այս մարդկանց կողը կայնելու եմ, որ նորից հակառակ անեմ, ոնց բերին կստեն, այնպես է տանելու ենք հետ։ Ունեք ընկերներ էլի, բարեկամներ, որոնց խորուրդ եք տալիս, որ իրենք էլ գան, ովքեր որ այն ժամանակ աջակցել են, հիմա գան, այսպես ասած, սխալները ուղղելու։ Այո, բոլորին էլ ասել եմ, այն թե իրենք արդեն մտածում են, ճիշտ է, իրենք փոշմաներ են, գալիս են, քիչ-քիչ գալիս են։ Պրոստո իրենք ոնց քաշվում են, որ մի անգամիշ են գալում, ինքպես են գալում, բայց գալիս են քիչ-քիչ։ Ինչից են քաշվում, վախենում են։ Չէ, չեն վախենում։ Ամաչում են։ Դե ոնց որ ամաչում են, էլի որ նախկինում եղան են իրան են երկր պակ է, ասենց ասած։ Հիմա էլ է որ փոշմաներ են, էլի։ Իրանք քիչ-քիչ են գալիս, ասենք իրանք ամաչում են այդքանով։ Բայց իրանք հետ են գալում քիչ-քիչ։